Կարող եք հետ վճարի փոխհատուցում ստանալ։ Դա էլ են ստում։ Կրկին թղթի վրա գրված է. «Անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճարի տրամադրում»։ 12 միլիարդ 432 միլիոն դրամ եղել է 25 թվականի համար, 20 միլիարդ դարձել է 26 թվականի համար։ 20 միլիարդ դրամը բաժանում ենք 500 հազար կենսաթոշակառուների թվաքանակի վրա, որը բաժանում ենք 12-ով ամսական, որքան կարող է բավարարել այս գումարը ստանալու համար։ Յուրաքանչյուր թոշակառուի կենսաթոշակ, եթե պատկերացնենք, որ բոլորը տեխնիկական հագեցվածությունով եւ այլնով հնարավորություն ունեն անկանխիկ վճարելու, ընդ որում դրա մեջից էլ հանել են կոմունալ վճարումներ, այսինքն չեն կարող հետ վճար ստանալ, ենթադրենք ամբողջ իրենց ծախսերից հետ են ստանում ու բոլոր կենսաթոշակառուները, 20 միլիարդը բաժանած կենսաթոշակառուների թվաքանակի եւ 12 ամսվա վրա կազմում է յուրաքանչյուր թոշակառուին 3333 դրամ։ Այսինքն թող իրենք այս վարժությունը ընդամենը կատարեն իրենց հրապարակած թվերով։ Հրապարակած 2026 թվականի, այո, իրենց հրապարակած թիվն է։ Այսինքն 3333 դրամը վաճառում են հասարակության վրա եւ թոշակառուների վրա որպես 10000 դրամ։